2015 թվականին պետական բյուջեից առողջապահության ոլորտին կհատկացվի 83 միլիարդ 468 միլիոն դրամ։ Սա 3.3%-ով կամ 2.7 միլիարդ դրամով ավելի է ընթացիկ տարվա հատկացումներից։ Ավելացումները միանգամից մի քանի ուղություններով են։ Հատկացումները ավելացել են ձեռք բերվող արտահիվանդանոցային ծառայությունների բոլոր ուղություններով։ 15 թվականին նախատեսվում է փոխհատուցել շուրջ 300,000 հիվանդանոցային բուժօգնության և սպասարկման դեպք, նախորդ տարվա 290,000 դեպքի փոխարեն, ինչի համար պլանավորվել են ծախսել 38 միլիարդ և 600 միլիոն դրամ, կամ 4.5 միլիարդ դրամով ավել, քան 14 թվականին։ Ավելացվող միջոցներից շուրջ 760 միլիոն դրամը 2015 թվականի հուլիսի 1-ից կուղի հիվանդանոցային բուժանձնակազմի նվազագույն աշխատավարձի բարձրացմանը։ Բժիշկների հաշվարկային միջին աշխատավարձը կմնա անփոփոխ 178,600 դրամ։ 500 միլիոն դրամ կհատկացվի սրտի անհետաձգելի վիրահատությունների իրականացմանը։ Առողջապահության նախարարության հատկացումների շուրջ 20%-ը բաժին կհասնի մոր և մանկան առողջության պահպանման ծառայություններին։ Նախորդ տարվա համեմատ շուրջ 700 միլիոն դրամ ավելի կհատկացվի այս ուղղությանը։ 2015 թվականին առաջին անգամ միջոցներ կհատկացվեն անպտուղ զույգերի բժշկական վերարտադրողական օգնությանը։ Սակայն պատգամավորների կարծիքով ոլորտում դեռևս անելիքներ կան, շուկայում կարելի է կեղծ դեղերի հանդիպել։ 2-3 դեպքի մաղարատես եղել, որ մարդիկ դռներ դուրս են գաս, փորձում են գումարներ հայտայտել, որ այսպես կոչված այդ քիմիայի հետ կապված դեղեր ձեռք բերեն, և չգիտեմ, մինչև 1000-1500 դոլար արժանությամբ դեղերը բարձրում են կեղծ։ Խնդիրը ոչ միայն կեղծ, այլ նաև ժամկետն անձեղորայքի մասին է, դրոշմը պիտակավորումը դեղերի որակը կկարգավորի, դրանից դեղերը չեն թանկանա անհիմն բարձրացման դեպքում, խստորեն կպատժվեն, պաշտոնապես հայտարարում է նախարարը, բացի այդ, եթե դրոշմը պիտակավորումը պարտադիր է տեղացի 18 դեղարտադրողների համար, ինչը պիտի ներկրողները խուսափեն դրանից։ Երբ մատնանշում են և փորձում են արգումենտացիա անել, փաստարկեն բերել, որ գրեթե ամբողջովին սպիտակ շուկա է, այդ փաստեր ներկայացնողները իրանք էլ շատ լավ հասկանում են, որ այդպես չի, և որոշ տոկոսով անշուշտ շուկայում կա ներկրվում է սուրոգատ, կոնտրաֆակտ, որը որ իրանից ներկայացնում է ոչ լիարժեք դեղորայք։ Գիտության և կրթության ոլորտի գերակայությունը 2015-ին մնալու է հանրակրթությունը, ծախսերի շուրջ 70%-ը այդ ուղությանը կտրամադրվի։ Ոլորտում բոլոր ուղություններով նախատեսված է շահառուների աճ, կավելանան նաև գիտնականների սոցիալական վիճակին ուղված ծրագրերը, աշխատավարձերի 10% բարձրացմամբ և հավելավճարների հատկացմամբ։ Կոնսերվատորիայի վիճակն է վատ, բուհում կառավարման խնդիրներ կան, ռեկտորը նույնիսկ նշել է, որ ստիպված են վիրահատական միջամտություններ կատարել, այն դեպքում, որ մեկ ժամի դիմաց տարեց դասախոսները մոտ 750 դրամ են ստանում։ Այդպես չի կարող լինել, ասում է պատգամավոր Կարինե Աճեմյանը։ Կտրուկ քայլեր են պետք, բայց բուհի ղեկավարության որոշելիքն է, պատասխանում է նախարարը։ Բուհի կադրերի պատրաստվածությունը բարձր է, սակայն դասախոսական կազմը շատ մեծ է, այդպիսով բարձր աշխատավարձի հավակնել չի լինի։ Պետությունը շռայլ չէ, պետությունը ճիշտ է հաշվել, գծուց է, բայց ճիշտ է հաշվել այս պարագայում։ Ոնց կարա վճարովի ծառայությունը այդ նույն ապրանքի 30%, ակնհայտ է չէ, որ գնագոյացումը սխալ է արված վճարովի ծառայության։ Այսա երկրորդ խնդրեմ է։ Դերալուծման տարբերակը խնդրեմ, վարձերը պետք է 30-40%-ով բարձրացվեն։ Կոնսերվատորիայում համաձայն եք դրան։ Ես չէ, 1 միլիոն դրամ է նստում մի ուսանողը կոնսերվատորիայում պետության բյուջեի վրա, այդ պատվերը, վճարովին 600-800,000 դրամ է։ Դե ես չեմ, դուք եք։ Սփյուռքի նախարարության ծրագրերն էլ 2015-ին ամբողջությամբ պահպանվում են, միայն թե ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումներն են առանձնահատուկ լինելու։ Սփյուռքի 800 դպրոցներին պետք է դասագրքերով ապահովեն, Արիտուն ծրագիրն էլ մեծ պահանջարկ ունի, բյուջեն կավելանա 15 միլիոնով։ Արամ Մանուկյանին սակայն հետաքրքրում է, արդյոք նախարարությունն աշխատում է նոր Սփյուռքի հետ։ Նոր Սփյուռք եզրույթի հետ համաձայնում է նաև Հրանուշ Հակոբյանը ու հստակեցնում, նրանց հետ աշխատելու ավելի շատ կարիք կա և դա արվում է։ Հիմնականում ավելի շատ ենք բերում հայրենիք, որովհետև ցավոք սրտի ասեմ, որ այդ տարածքներում լեզվի խնդիրը ավելի բարդ է, քան դասական Սփյուռքում, որտեղ արագ մոռացել են, մեր երիտասարդները շատ վատ են խոսում հայերեն, այդ առումով մենք հիմնական շեշտը նաև դնում ենք դրա վրա։ Հրանուշ Հակոբյանը հավելում է, աշխարում այսօր միգրանտ է 244 միլիոն մարդ, մոտ պատկեր է նաև Հայաստանում։ Աննա Գրիգորյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։